Բարև ձեզ։ Հարց ու պատասխանի շրջանակում զանազան հարցեր ենք ստացել։ Տեր Շմավոն Քահանա Ղևոնդյանն այսօր անդրադառնալու է դրանցից 5-ին։ Ինչու են տաղավար տոները 5-ը, ինչու ամենայն հայոց, այլ ոչ թե բոլոր հայերի կաթողիկոս, Միրոնից հանելն արդյոք հոգևոր արարողություն է, ինչու ենք մոմ վառում, ինչպես չընկնել բարկության մեղքի մեջ։ Եթե ձեզ հետաքրքրեցին նշյալ հարցերի պատասխանները, լսեք Տեր հորը։ Օրհնեցեք։ Աստված օրհնի։ Ինչու են տաղավար տոները 5-ը, ինչպես են դրանք ընտրվել։ Սեդայի հարցն է, խնդրեմ։ Տեսեք, 5 տաղավար տոները արտացոլում են մեր եկեղեցում տեղ գտած դավանական այդ կարևորագույն իրադարձությունները, որ կապված են Հիսուս Քրիստոսի հետ։ Բնականաբար Սուրբ Ծնունդը այն նաև շատ կարևոր է եւ բոլոր քրիստոնեական եկեղեցիները ունեն սա։ Երևույթ չասեմ, բայց իրադարձություն, որ տեղ ունեցավ մարդկության կյանքի ընթացքում, որը որ ամբողջությամբ կարողացավ փոխել աշխարհը, իրականության այդպես էլ կա։ Եվ բնականաբար այդ տաղավարտոների արկայությունը հենց խոսում է այդ իրադարձությունների կարևորության մասին։ Ես անդրադառնամ տոներին, այնուհետև շարունակեմ ընդհանուր այդ դրանց կարևորության մասին։ Երկրորդ տաղավարտոնը, որ նույնպես հզորագույն տոներից մեկն է, Քրիստոսի հարության տոնը։ Այսինքն այն իրադարձությունը, որը որ շարունակեց Սուրբ Ծննդյան աշխարհ փոխման այդ ընթացքը եւ մարդկությանը տվեց հույս եւ կյանք, որովհետեւ մենք գիտենք, որ հարության ժամանակ մենք միշտ տալիս ենք ավետիսը, որ Քրիստոս հարյավ իմերելոց եւ օրդինալ հարությունը Քրիստոսի այդ պատասխանը մեզ հնարավորություն է ընձեռում մշտապես լինել այդ հարութենական ավետիսի մեջ, այսինքն հասկանալու համար, որպեսզի ինչ գին է վճարվել մարդկության հոգիների փրկության համար եւ այդ իրադարձությունը որքանով կարեւոր է եւ դա կազմում է առանցքը մարդու փրկagorցության։ Մենք գիտենք, որ մարդկային ցեղը ընդհանրապես շատ խորացել էր իր մեղքերի մեջ եւ այլևս ինչպես ավետարանն է ասում, արջառների արյունը չէր կարող մարդկությանը փրկել եւ եկավ իլերումը ժամանակի փրկիչը, ով իր արյամբ փրկագնեց մարդկանց հոգիները, որովհետեւ ի սկզբանե Աստծո կողմից դրված էր, որ մեղքի վարձը մահն է եւ քանի որ դեռևս չկար փրկիչը, մահը տիրում էր աշխարհին, բայց Քրիստոսով այդ մահը պարտվեց եւ ինքն է ավետարանը մեզ ավետում ասելով ուր է մահքո խայթոցը։ Հաջորդ տաղավար տոնը Քրիստոսի պայծառակերպության, այլակերպության տոնն է, որը ժողովրդական անվանումը վարդավառն է։ Շատերը շփոթում են ասելով, որ տաղավար տոնը վարդավառ է։ Ոչ, վարդավառ ժողովրդական անվանումն է, բայց ինքնին տոնը այլակերպությունն է Քրիստոսի աստվածության բացահայտումն էր առաքյալներին եւ առաքյալների միջոցով մեզ։ Մյուս տաղավար տոնը վերաբերում է Աստվածածին։ Աստվածածին, ով մեծագույն սուրբն է քրիստոնեական եկեղեցում եւ բնականաբար հայ առաքելական եկեղեցում, որի մահը նույնպես եւ ննջումը, այսինքն նույնպես չպետք է նմանվեր մարդկանց մահվան հետ։ Մենք գիտենք, որ Աստվածածինը ննջեց եւ երբ որ առաքյալները եկան բացեցին, որպեսզի տեսնեն մարմինը, առաքյալներից ուշացել են թաման երկրում չէին եւ տեսան, որ թափուր է գերեզմանը եւ հասկացան, որ Քրիստոս իր մոր մարմինը ուղղակի վերափոխեց երկինք եւ այսօր մենք ունենք երկնքում մարմնով բարեխոս իր որդու արչեւ, որ Աստվածածինն է եւ հաջորդը բնականաբար նույնպես տաղավար տոն է շատ սիրված հայերի կողմից խաչի վերացման տոնը, որը որ պարծանքն է քրիստոնեական եկեղեցում։ Մենք գիտենք, որ խաչը դարձավ զոհասեղան, որտեղ Քրիստոս իր արյունը հեղեց եւ այլևս խաչի իմաստը փոխվեց։ Եթե մինչև Քրիստոս խաչի վրա պատժում էին ահվազակներին եւ այն ամոթալի մահ էր համարվում, ապա Քրիստոսով ամեն ինչ փոխվեց։ Խաչը դարձավ փրկության միջոց, ինչպես Տաթևացին է ասում, կամուրջ երկնքի եւ երկրի միջև։ Եվ այլևս խաչը դարձավ բարձանք բոլոր քրիստոնյաների համար։
Եվ առաքյալն էլ ասում է, որ քավ լիցի ինձ բարձրանալ մեկ այլ բանով, եթե ոչ Քրիստոսի խաչով։ Եվ այս տեսեք հինգ տաղավարտների մասին խոսեցի, որոնք որ առանցքային են քրիստոնեական կյանքի ընթացքում եւ մարդկանց եւ քրիստոնյաների համար նույնպես վերափոխիչ են։ Բնականաբար այս տոները մեկ օրում չէ, որ հաստատվել են եւ կարգավորվել են, վերջնական մեր տոնացույցը համալրվել եւ կարգավորվել է 18-րդ դարում, բայց մինչ այդ բնականաբար այդ տոները տոնվել են եւ այդ տոների կարեւորությունը մեզ բերում է մշտապես արթուն վիճակի, որովհետեւ տեսեք անընդհատ մարդիկ ասում են ինչու ամեն տարի նույն տոնախմբությունը նշում ենք նույն կերպով ոչ մի փոփոխություն չի լինում աղոթքների եւ կամ շարականների մեջ, որովհետեւ ամեն տարի մարդը վերանորոգման կարիք ունի եւ յուրաքանչյուր տոն, որ տրված է մեզ, որպեսզի մենք կարողանանք այդ տոնը նշել, դա մի տեսակ հիշատակություն է եւ ապրումակցման մի միջոց։ Քրիստոս խաչի վրա նահատակվելով, եղելով իր արյունը, փրկեց իրենից առաջ ծնված մահացած միլիոնավոր մարդկանց իր ժամանակաշրջանի եւ դրանց հետո դեռևս հազարամյակներ շարունակ ծնվող եւ մահացող մարդկանց հոգիները։ Փրկագնեց իր արյամ հեղմամբ եւ բնականաբար այս իրողությունը մեզ համար կարեւոր է եւ առանցքային է։ Այդ իսկ պատճառով այդ տաղավարտները կարգվեցին, շարունակվեցին, մարդիկ ասում են, բայց այնտեղ տրամաբանական իմաստը խախտվել է շատերը։ Եվ մի անգամ ինձ այդպիսի հարց տվեցին, ինչու հարությունից հետո է դրվել պայծառակերպման տոնը, չէ՞ որ այդ իրադարձությունը տեղի ունեցավ Քրիստոսի հարությունից առաջ, մի տեսակ տրամաբանական շղթան խախտվել է։ Նախ եւ առաջ ասենք, որ Քրիստոսի այլակերպության ժամանակ պատվեր հնչեց առաքյալներին, ոչ ոքի չպատմել այս իրողության մասին, մինչև մարդու որդու խաչվելը եւ երկին վերանան։ Սա է պատճառը, որ նաեւ այս հերթականությամբ կարգվեցին տոները եւ մեզ տրվում է որպես հիշատակություն, որպես տոնախմբություն, որպես փառաբանություն, որպեսզի մենք կարողանանք այս ամենը կիրառելով ուղղակի պարկեշտ եւ ճշմարիտ քրիստոնյա դառնալ։ Ինչու են ասում ամենայն հայոց, այլ ոչ թե բոլոր հայերի կաթողիկոս։ Իրականության մեջ բոլոր հայերի եւ ամենայն հայոց նույն արտահայտությունն է, պարզապես ամենայն հայոց գրափարյան տեսակն է, բոլոր հայերին էլ արդեն աշխարհաբար։ Չմոռանանք, որ եկեղեցին մշտապես իր բոլոր արարողությունները արել եւ անում է գրափար լեզվով։ Դա նույն հայերենն է, հին հայերենն է, որ գործածական է եղել եւ ոչ միայն եկեղեցական լեզու է, այլ գործածական է։ 19-րդ դարի վերջին եւ 20-րդ դարի սկզբին ի հայտ եկավ աշխարհաբարը, որը որ ավելի մաչելի դարձավ մարդկանց համար եւ մարդիկ կարողացան աշխարհաբարով շփվելով նաեւ փոխեցին շատ բաներ եւ այնուամենայնիվ գրափարյան շատ արտահայտություններ առ այսօր հասարակության մեջ կիրառվում են, իսկ եկեղեցու պարագայում բնականաբար դրանք մնացել են անփոփոխ։ Այնպես որ Գարեգին երկրորդ ամենայն հայոց դա նույն հայերեն լեզուն է։ Շատերը երբ որ տեսնում են բ տառը, արտասանում են Գարեգին բ, որը որ շատ սխալ է, որովհետև յուրաքանչյուր տառ մեր այբուբենում ունի թվային արժեք եւ տառը տեսնելով արտասանում ենք ոչ թե տառը, այլ այդ թվային արժեքը, այսինքն Գարեգին երկրորդ ամենայն հայոց, կաթողիկոս կամ կաթողիկոս ամենայն հայոց։ Նույն կերպ եւ սխալ է ասել Գարեգին Ա, Վազգեն Ա։ Դա սխալ արտահայտություն է։ Միշտ պետք է թվային արժեքի թիվը հնչեցնել այս պարագային, բնականաբար մենք երբ որ ընթերցենք ինչ-որ մի տեքստ, այնտեղ գրած լինի, ասենք ՌՃԲ, մենք չենք ասի ի թվին հայոց ՌՃԲ։ Մենք արտահայտում ենք բնականաբար այդ տառի թվային արժեքը։ Մյուրոնից հանելը ժողովրդական թե հոգևոր արարողություն է եւ ինչու չի կարելի նույն օրը եւ մկրտվել եւ պսակադրվել։ Աննան է հարցի հեղինակը։ Տեսեք, այս ամենը հասկանալու համար մենք պետք է գնանք ակունքներին տեսնելու համար երբ եւ ինչպես է կատարվել մկրտությունը։ Մեր քրիստոնեական եկեղեցում օրենք էր երեխային մկրտել 8 օրեկան հասակում։
մայրը եկեղեցի չէր գալիս եւ 8 օրեկան հասակում երեխային բերում են, ինչպես որ հնում օրենք կար աստուն պատկանելու միջոցը տպատություն էր հрьяաների մոտ, դա իրագործում են նույնպես եւ այդ աստուն պատկանելու միջոցը մկրտություն եւ փրկagorցության միջոց նույնպես 8-րդ օրը մկրտությունը կատարվել է։ Այնուհետև Մաշտոցը մեզ թելադրում է, որ 8-րդ օրը քահանան այցելում է մկրտվածի տուն եւ երեխային լողացնում է եւ արտասանում է աղոթք եւ վերջում խոսքեր արդարացար, սրբեցար անվան փոր եւ որդվոր եւ որդույսը։ Այսօր այդ կարգը ասես թե ոչ թե մոռացվել, այլ խախտվել է։ 8 օրեկան երեխային չեն բերում, երբեմն բերում են լավագույն տարբերակում 40 օրեկանում եւ կամ ավելի մեծ հասակում։ Եվ բնականաբար դա տեղի ունեցավ վերջին կարելի ասել 70-100 տարիների ընթացքում, երբ որ խորհրդային միությունը կարողացավ մարդկանց միջից արմատախիլ անել որոշ չափով նվիրումը եւ հավատքը եկեղեցու եւ աստծո նկատմամբ եւ եկեղեցիները փակվեցին եւ կամաց ձևավորվեց մեկ այլ ավանդույթ, որ երբ որ չափահաս մարդ է գալիս մկրտվում է, ապա երրորդ օրը Միրոնից դուրս է գալիս, լվացվում է։ Ի հիշատակ այն 8 օրերի, որ երեխան Միրոնի մեջ է։ Տեսեք, նախկինում ինչպես էր, 8 օրեկան մկրտվեց երեխան, 8-րդ օրը քահանան գնում էր եւ Միրոնից հանում էր եւ 40-րդ օրը այցելում էին մայր եւ մանուկ եկեղեցի, որպեսզի 40-ից դուրս գային։ Այսօր այդ հերթականությունը խախտվել է։ Միայն կա 45-ին եկեղեցի գալը, որ մայրիկի համար աղոթք են կանում մակության, այնուհետև լավագույն տարբերակում 40-րդ օրը երեխան մկրտվում է, բայց մեծամասամբ արդեն մեծ տարիքում են մկրտվում եւ այդ 8 օրը չլողանալու պարագան բավականին դժվար է։ Ասեմ նաեւ բացառություններ են լինում։ Օրինակ մարդիկ կան ում ծառայությունը եւ կամ աշխատանքը ենթադրում է անընդհատ լվացվել։ Եվ եղել են դեպքեր դիցուկ զինվորականներ եւ կամ բժիշկներ, վիրաբույժներ, որոնց մկրտել ենք առավոտյան եւ երեկոյան պարզապես այդ Միրոնից դուրս գալու ավանդույթը ոչ օրենս այլոց կատարվել է։ Դեմքին որևիցե շպարտ չպետք է լինի հարսի, մաքուր պետք է իրենց պահեն, զերծ մնան մոտ լինելուց իրեր, այդ իսկ պատճառով այդ պարագան մենք նույնպես թելադրում ենք, որպեսզի հարս եւ փեսա եթե նույն օրը մկրտվել են, ապա նույն օրը պսակադրություն չանեն եւ պետք չի խառնել, որովհետեւ իրականության մեջ արդեն իսկ հարսն ու փեսան, որ եկել են եկեղեցի պսակադրվելու, իրենք շատ վաղուց պետք է մկրտված լինեն։ Եվ առիթ օգտագործելով պիտի հորդորեմ մեր հայրենիներին, որ իրեն զավակներին փոքր հասակում 40 օրեկանում վերեն մկրտելու, որպեսզի Աստծո շնորհով այդ երեխան մեծանալով կնքահոր դաստիարակությամբ ճշմարիտ քրիստոնյա դառնա։ Մոմավառության սովորությունը երբվանից է մեր եկեղեցում կիրառվում եւ ինչու, որն է սրա նպատակը։ Ընդհանրապես քրիստոնեական բոլոր եկեղեցիներում մոմավառության այդ սովորույթը կա։ Այն գալիս է դեռևս առաջին դարից եւ քրիստոնյաները հալածվելով հավաքվում են եւ իրենց ժամապաշտությունը, իրենց սիրո հացի բեկանումը կատարում էին ստորգետնյա երբեմն փակ տարածքներում եւ մեծամասամբ գիշերը երեկոյան, որպեսզի չհալածվեն։ Եվ բնականաբար յուրաքանչյուր ոք բերում էր իր հետ մոմ, որով լուսավորում էր այդ արարողության եւ այդ հացքը ամբողջությամբ։ Հետագայում եկեղեցին այսպես ասած ընդհատակից բարձրացավ երկրի բերել, բայց այդ մոմով լուսավորելու ավանդույթը մնաց։ Հնում վստահաբար կարող եմ ասել թերևս մինչև 20-րդ դարի սկիզբ էլի մարդիկ եկել են եկեղեցի, էլի բերել են իրենց մոմերը, աղոթել են, լուսավորել են այդ ամբողջ ընթացքը եւ եկեղեցին լուսավորված է եղել միայն մոմերով։ Իդեպ ասել մեր Երուսաղեմի Սրբոց Հակոբյանց տաճարը թերևս միակն է ամբողջ աշխարհում տաճարներից, որ առ այսօր լուսավորվում է միայն մոմի եւ կամ կանթեղների լույսի միջոցով, ոչ մի էլեկտրական լուսավորություն այնտեղ չկա։ Եվ այդ ավանդույթը մնաց եկեղեցում եւ այսօր էլ մոմավառությունը նույնպես ունի լուսավորության իմաստ։ Դու կարող ես ամենևին մոմ չվառել եւ կարող ես քո ցանկացած գումարը գանձանակ ներդել եւ որ նույնպես գնում է եկեղեցու պայծառության համար։ Այստեղ կարևորը ամեն անգամ եկեղեցի մտնելուն պես աղոթք քնել։ Այսինքն
կենթանի շփման մեջ լինել Աստծո հետ եւ ոչ միայն աղոտ, այլև պատրաստների մասնակցություն, հաղորդություն ստանալ։ Ես միշտ մարդկանց ասում եմ, ձեր ուղակի եկեղեցին մտնել, մոմ վառել, դուրս գալը վարքենապես համատությունը մասկացնելով նման հետևյալին։ Դիցու գնացել ես բժշկի մոտ, ինքը քեզ դեղատոմս է տվել եւ այդ դեղերը պետք է գնես։ Դու մտնում ես դեղատուն, դեղատոմսը բացում, ընթերցում ես դեղերի անունները եւ դու ես գալի գնում ես տուն։ Արդյոք դու կբուժվես։ Իհարկե ոչ։ Սա նույն վիճակն է, եթե մենք եկեղեցի գալը միայն համարում ենք մոմ վառել եւ դրանով կատարել մեր քրիստոնեայի պարտականությունը, մենք ցայտնոտի մեջ ենք եւ շատ մեծ մոլորության մեջ ենք, որովհետեւ եկեղեցուն գալու նպատակը կենթանի Աստծո հետ շփվելն է եւ բնականաբար պատարագին մասնակցելով մաքրագործվել մարդկային մեղքերից, ախտերից, զորանալ եւ նյութապես, ֆիզիկապես Աստծուն հաղորդակից դառնալ սուրբ եւ անմահ պատարագի ընթացքում պատարագող հացի եւ գինու միջոցով։ Ընթերցեմ վերջին հարցը, Անուշն է մեզ գրել։ Բարկանալը մեղք է, սակայն ի տարբերություն մյուս մեղքերի, այս մեղքի մեջ անընդհատ ենք ամեն օր եւ բոլորս։ Մերօրյա հոգսաշատ ու նյարդային կյանքում ինչպես պայքարել բարկության մեղքի մեջ չընկնելու համար։ Գիտեք, ես հետևյալ կասեմ։ Աստված բարկացավ եւ ջրհեղեղ բերեց մարդկանց վրա։ Աստված բարկացավ եւ Սոդոմ Գոմորի պատմությունը տեղ ունեցավ։ Աստված բարկացավ եւ վտարեց Ադամ եւ Եվային դրախտից եւ զրկեց անմահությունից։ Եվ շատ օրինակներ մենք կարող ենք տեսնել։ Արդյոք Աստված մեղք գործեց։ Իհարկե ոչ։ Ես միշտ մարդկանց համար զատորոշում եմ հետևյալը. արդար ցասումը եւ բարկության մեղքը։ Ինչպես Աստվածաշունչն ասում, ձեր բարկությանը վրա արևը թող մայր չմտնի։ Երբ որ մենք տեսնում ենք մի երևույթ, որը որ ընդունելի չէ, զազրելի է եւ փոխում ենք, փորձում ենք մարդուն փոխել, խորհուրդ ենք տալիս եւ կամ պարզապես նաեւ բարկանում ենք, ջղայնանում ենք, մենք պետք է հասկանանք, որ այդ ամենը պետք է կատարվի սիրով։ Ոչ թե ինքնանպատակը լինի բարկանալ, հերսոտել, ինչպես ժողովուրդն է ասում, գոռալ, գոչել եւ այլն, այլ պարզապես անհանդուրժող լինել այս ամենի նկատմամբ։ Եթե այդ բարկությունը իմ ասած արդար ցասումն է, որը որ նպատակ ունի սիրով ուսուցանելու, սիրով մարդուն սխալից հետ պահելու, դա մեղք չէ, բայց եթե մեր աչքերը փակում ենք բարկության ժամանակ ու բերաններս բացում ենք, բնականաբար այն մեղք է։ Իսկ ինչպես ձեռս մնալ ցանկացած պարագային մեղքի ձեռս մնալու միջոցը սերն է։ Սերը դիմացինի նկատմամբ, սերը քո անձի նկատմամբ։ Երբ որ Քրիստոսին հարց տվեցին, որ պատվիրանն է կարևոր, Քրիստոս չզատորոշեց, գիտես ինչ կա, մի շնացիր մի քիչ կարևորություն ունի, այլ մյուսը մյուս կարևորություն ունի։ Նա ասաց. «Սիրիր քո Տեր Աստծուն, քո ամբողջ հոգով, սրտով, ամբողջ զորությամբ եւ կարողությամբ, եւ սիրիր քո ընկերոջը իբրև քո անձը։ Այս երկուսը պահես, ամբողջ օրենքը կպահես»։ Այսինքն, եթե մենք գիտակցում ենք, որ մեր դիմացինի մեջ աստվածային ներկայությունն է, պատկերը աստվածային, որ նա ինքը նույնպես Աստծուն կրող է իր մեջ եւ կարեւոր չի ինքը հարուստ է, աղքատ է, մեղավոր է, անմեղ է եւ բարեպաշտ է, թե ոչ եւ հավատացյալ է կամ ոչ, երբ որ պարզապես մենք գիտակցումը կրենք մեր մեջ, որ յուրաքանչյուրս այդ աստվածային պատկերի նմանության կրողն ենք եւ պետք է մենք սիրենք, որովհետեւ հակառակ դեպքում մեր սերը Աստծո նկատմամբ անիմաստ է դառնում։ Եթե մենք չենք կարողանում սիրել մարդուն, որը ում ամեն օր տեսնում ենք, ապա ինչպես մենք կարող ենք սիրել Աստծուն, որին որ երբևիցե չենք տեսել, միայն լսել ենք իր մասին։ Նշանակում է, թե բարկության եւ թե յուրաքանչյուր պարագայում բարեպաշտ քրիստոնյա լինելու գրավականը սիրո արկայությունն է։ Բնականաբար մեղք լինելու է, որովհետեւ չարնել չի ննջում, ինչպես Առաքյալն է ասում, նա մռնչացող առյուծի նման շրջում է մեր մեջ, պատրաստ լինելու կլանելու նրան, ով մի պահ հեռացավ ճշմարտությունից։ Բայց երբ որ մենք ձգտում ենք կատարելության, դա մեզ համար կատարելություն է համարվում։ Երբ որ մենք ձգտում ենք սիրել ունենալու մեր մեջ, դա սիրո արկայությունը մեր մեջ հաստատուն է դարձնում։ Եվ նշանակում է, թե ինչ որ մեկին սիրես, ապա
չես ուզենա կործանես նրան, չես ուզենա նրան վիրավորել, թեկուզ եւ բարկության արդարացման ժամանակ, չես ուզենա նրանից գողանալ եւ այլն եւ այլն, այսինքն տեսեք ինչքան բան է կախված բարձ սիրո արկայությունից։ Այդ նույն սերը մղեց Աստծուն, որպեսզի նա կարողանա փրկել մարդկանց, չէ՞ որ Քրիստոսի սխրանք, խաչելությունը մեծագույն սիրո արտահայտությունն է մեր մեջ։ Շնորհակալ եմ Տեր այր մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Սիրով, շնորհակալ եմ ձեզ այս առիթի համար, Աստված պահապան բոլորիդ։ Շնորհակալ եմ նաև մեր բոլոր օգտատերերին հարցերի համար։ Կսպասեմ նորերին, մինչ հաջորդ կիրակի։